Աշխարհասփյուռ հայության հոգևոր կենտրոնում հրատապ դիտարկվող խորհրդաժողով է անցկացվում։ Քաղաքական զարգացումները Սիրիայում թեմայով քննարկմանը Մերձավոր Արևելքից, Ռուսաստանից, Եվրոպայից և Միացյալ Նահանգներից ժամանած քրիստոնեական եկեղեցիների ներկայացուցիչներ են մասնակցում։ Ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ սկսված խորհրդաժողովը նախևառաջ մատնանշում է եկեղեցիների առջև ծառացած մարտահրավերները։ Զորակցում են հակամարտությունների խաղաղ կարգավորմանը միտված բոլոր նախաձեռնություններին, ընդգծում է ՎՀՓ հայրապետը։ Ներկայիս շարունակվում է Թուրքիայի աջակցությունը սիրիական ընդդիմադիրներին, որոնց կողմից ավերվում են հայկական թաղամասերը Հալեպում և Դամասկոսում։ Թուրքիա այս քայլերը մեր ժողովուրդը իրավացիորեն գնահատում է որպես ցեղասպանության, քաղաքականության շարունակություն։ Կառավարության անունից ներկաներին ողջունում է վարչապետը։ Նա հույս է հայտնում, որ խորհրդաժողովը կնպաստի Սիրիայում քաղաքական և միջկրոնական երկխոսության հաստատմանը։ Ցեղասպանության 100-ամյակի նախաշեմին հայ ժողովուրդը կրկին ցավ վերապրեց, երբ Թուրքիայի բացահայտ աջակցությամբ ծայրահեղականները գրավեցին հայաբնակ Քեսաբը, նշում է Հովիկ Աբրահամյանը։ Սիրական ճգնաժամը, որի ընթացքում արկա են նաև կրոնական ծայրահեղականության դրսևորումներ, ցավալի հետևանք ունեցավ նաև քրիստոնական եկեղեցիների համար, երբ փորձեր էին արվում հակամարտությանը հաղորդել կրոնական բնույթ։ Արաբական աշխարհի իրադարձությունների շուրջ իր մտահոգությունն է հայտնում նաև եկեղեցիների համաշխարհային խորհրդի քարտուղարը։ Դիմում են բոլոր անդամ եկեղեցիներին Սիրիայում բռնություններն ու ավերածությունները կանխելու կոչով, դրանք մեծապես խոցելի են դարձնում տարածաշրջանը, առավել խոցելի են քրիստոնյա համայնքները, որոնց վիճակը վերլուծելով կարելի է զուգահեռներ անցկացնել ցեղասպանության տարիների հետ։ Հռոմի Պապի անունից ներկաներին ողջունում է կարդինալ Թեոդոր Էդգար Մաքարիկը։ Նա ընդգծում է, որ դարաշարունակ քրիստոնեական հավատքը պահպանած հայերը նույնը շարունակում են նաև Սիրիայում։ Կաթոլիկ համայնքը ցավ է ապրում Սիրիայում շարունակվող քայքայի ճակամարտության համար։ Խաղաղությունը չեն գնում, դա շնոր է, որին պետք է հասնել համբերատարությամբ։ Հայաստանում օրինակ, տեսնում եմ, թե ինչպեսի օրինակելի ճանապարհով են հասել խաղաղության։ Սիրիայի քրիստոնյաները հարձակումների ու բռնությունների են ենթարկվել, լքել Սիրիան, շատերը սպանվել են, իսկ Քեսաբի բնակչությունը տեղահանվել է։ Այս իրադարձությունները մեզ հիշեցրեցին 1915 թվականի ցեղասպանության զոհերին։ Սիրիայում արմատականների գործողությունների զոհ են դարձել նաև հայեր։ Հալեպում նրանք սպանվել են, որովհետև չեն համաձայնվել հրաժարվել քրիստոնեությունից։ Խորհրդակցությունը շարունակվելու է նաև վաղը։ 20-րդ դարասկզբի նահատակների համար աղոթելու նպատակով մասնակիցներն այցելելու են ցեղասպանության զոհերի հուշահամալիր։ Լուիզա Սուքեսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։